կնոջը եւ երեխան տեսնում այդ ամենը եւ նպատակ այս ակցիայի ամբողջովին փակել այս նկարը նոր ձեր վերաբերմունքով ինչպեսի վերաբերմունք հա եկեք մի վարքյան սա այն Այս ակցիան, ինչպես եւ մնացած ակցիաները, որ կազմակերպում է կանանց իրավունքների կենտրոնը, նպատակ ունի Հայաստանում ընտանեկան բռնության կանխարգելման եւ նվազեցման ուղղված փորձերին եւ սրանք շարունակական բնույթ են կրելու, առաջին անգամ չի որ նմանատիպ ակցիա են կանում։ Հիմնականում փորձում ենք հասարակության իրազեկվածության մակարդակը բարձրացնել Երևույթի վերաբերյալ։ Ես գրեցի, որ ամեն մարդ պատասխանատու է իր սիրելիների համար փոքրիկ իշխանից։ Այսինքն, եթե դու ինչ-որ մեկին սիրում ես, դու պատասխանատու ես իրա եւ երջանկության եւ ապագայի համար։ Գրեցի, ասենք, ոչ բռնությանը, տանեկան բռնությանը հատկապես։ Բնականաբար ես դեմ եմ դրան։ Բարև նոր ի ձեր վերաբերմունքով ինչպեսի վերաբերմունք